Ֆոնում հետ ինչ հանդիպում ունեցաք, ինչ կարող եք մեզ հայտնել։ Երեք շաբաթ մոտիկնի գնացեք։ Հանդիպումը անցավ քնչական ծառայության համապատասխան մարդկանց հետ, ներկայացի զրուցում ենք հիմնականում բարձրացրեց, որ լինի օբյեկտիվ քննություն, քանի որ մենք տեսնում ենք, գտնում ենք կան ինչ-որ դրվագներ, որ վարչապետի կողմից համապատասխան իրավական նորմերի խախտման արձանագրություն են նույնությամբ հայտնում, ասում այդպիսի տեսակետեր, իրավական մարմինների կողմից չֆիքսված կան հարցեր, խախտումներ կան վարչապետի կողմից։ Այսինքն հասկանում ենք, որ կարող են գնահատական տալ, որ համապատասխան տերոր է կառավարության կողմից իրավական մարմինների վրա ճշում, և այս քրական գործերը հիմնականում հարուցվել են այդ ճշման հիման վրա։ Հասկանալով, տեսնելով ինչ է կատարվում մեր երկրում, այդ ճգնաժամը, որտեղ որ մենք գտնվում ենք համապատասխան իշխանությունների անգործության հետևանքով, որոշեցին գանք փորձել հասկանալ, թե ինչով կարող ենք օգտակար լինել մեր տվյալ պարագայում Մեղրու քաղաքապետի, Շուրնուխի, գյուղապետի եղբոր և մնացած մասնակիցների հետ կապված։ Ասացին, որ երկու քրեական գործ է հարուցվել, որի շրջանում 16 հոգի անցնում են այդ գործով, և հավաստի ասացին, որ կարվի օբյեկտիվ հարցակնություն, որի հետևանքով համապատասխան մենք կարող ենք նաև հանրությանը ներկայացնել օբյեկտիվ մոտեցումները։ Հիմնականում դա է։ Ինչ եք կարծում, այն ինչ որ կատարվում է, նպատակը ո՞րն է, ի՞նչ են ուզում։ Իշխանությունները։ Իշխանությունները ուզում են հանրային կարծիք փոխել, իմ կարծիքով հանրության, քաղաքական գործիչների վրա ճնշում գործադրել, նրանով փորձել ժողովրդին հասկացնել, որ նստեք ձեր տեղերը, բերցի դուրս գաք, որովհետև եթե դուրս գաք, նույնությամբ մյուս շրջաններում այցի ժամանակ դուք էլ նույն գյուղապետերը, նույն քաղաքապետերը կգտնվեն նույն կարգավիճակում։ Բայց դա իմ կողմից հասկանալով անօրինական կառավարության կողմից տերոր է, և ոչինչ դրան չեն հասնի։ Մենք փորձել ենք մեր ապակաղաքական ուժի կողմից, երրորդ ուժի կողմից, որը որ հայտարել էին 44 օրվա պայքար վարչապետի և այս իշխանության հրաժարականին հասնելու համար, որը իդեպ դրանում է վաղը երեկոյան, անելու ենք ամեն ինչ հրաժարականին հասնելու համար։ Եթե կառավարությունը և այսօրվա իշխանությունները այդպիսի օրինական մոտեցումներ ունեն և ուզում են կարգու կանոն գցել երկրում, թող համապատասխան գնահատական տան և համապատասխան քայլեր անեն մեր երկրի անվտանգությունը պաշտպանելու համար։ Այս ժողովուրդը, որ իր գիրքը, իր մոտեցումը ցույց է տալիս, դա պետք է հասկանա, թե ինչի հետևանք է։ Նրանք կորցել են տներ, նրանք ամեն օր լսում են կրակոցներ, իրենց երեխաները գնում են դպրոց վախով, արթնանում են վախով և չեն տեսնում վաղվա ապագան։ Սա հիմնական այդ ճիշտն է, որ Սյունիքի ժողովուրդը փորձում է ասել, և ես շատ ուրախ եմ նրանով և պարծենում եմ, որ սյունիքցիները կարողացան ցույց տան, թե ինչ է իսկական հայը, ոչ թե մեր ոստիկանների հետևում թաքնվելով կամ ինչ-որ մի այցեր անել գողեգող, հա, դա արդեն ցույց տվեց, որ չի կարելի գնալ ընտրությունների, դա սխալ է։ Ես արդեն իմ մի քանի օր առաջ ևս հարցազրույցի ժամանակ ասել եմ, դա մեզ տանում է մեր երկիրը նոր պրոբլեմի առաջ է կանգնեցնում, այսինքն մենք կունենանք նոր կորուստներ, թե մարդկային, թե տարածքային, դա չի կարելի հիմա գնալ ինչ-որ ընտրությունների։ Եվ երբ որ Նիկոլը հայտարարում է, որ ինքը գնալու է ընտրության, նա իրավունք չունի հայտարելու, որ գնում է ընտրության։ Մի իրավունքը և ճիշտ քայլը, որ կարող է դա անի, իմ քայլը, հրաժարական տա։ Դա կլինի այսօր մեր երկրի համար ամենակարևոր մոտեցումներից մեկը, և գնա ոչ թե ընտրության, այլ ուղղակի գնա տուն, և համապատասխան դրան մնացած արդեն իրավական մարմինները կզբաղվեն քնչական հատուկ հանձնաժողով կազմի, կզբաղվեն պատերազմի ժամանակ կատարվածների հետաքննությամբ, և համաձայն դրան կ
կտան համապատասխան գնահատականը, չէ՞ որ նա արդեն մի քանի անգամ ասել է, համար 1 մեղավորը ես եմ։ Եթե մեղավոր ես, վերցրա քո մեղքը քո վրա, թող հետաքննություն լինի, համաձայն այդ հետաքննության իրավական մարմինը կասեն քո մեղքի չափը, թե ինչքանով ես մեղավոր, համաձայն դրա կասեն, թե ինչ կարելի է արվեն համաձայն այդ մեղքի գործած չափի։ Բայց հիմա թուրիմացյան մեջ են գցում ժողովրդին, ասում են, որ գնում ենք ընտրության և տանում են նոր կորուսների, որը որ անընդունելի է մեր կողմից։ Այդ դեպքում ձեր քայլերի հաջորդականությունը ինչ քայլերի եք դիմելու։ Շատ չի մնացել, կգա ժամը, կտեսնեք, կիմանաք, դրա մասին մենք կասենք։ Եվ էլի շարունակել ենք, մեր պայքարը չի վերջացել, որովհետև մեր համար ամենակարևորը ոչ թե աթոռի կռիվն է, հա, որովհետև իշխանության համար դա արդեն երևում է, որ աթոռի կռիվ է։ Մեր համար մեր երկրի անվտանգությունն է առաջնահերթ, որը որ այսօր մեծ վտանգի տակ է, այսինքն դուք պատկերացնում եք, ինչ որ մեկը, երեք ռեգիոնում հայհոյեց նրա համար, որ չի կարողանում անվտանգությունը, իշխանությունը պահպանի համապատասխան, ժողովրդին պատասխան են տալիս և կարող են կարգադրություն անել, ձերբակալել, բերել, քրական գործեր հարուցել։ Բայց երբեք չեն հատկվում, այն նույն շուրնուխի, գյուղապետի ընտանիքի ինչ վիճակում է։ Ես գնացել տեսել եմ, շուրնուխի գյուղապետի տունը նույնիսկ անցել է թուրքերի կողմը և պետությունը ոչինչ չի արել դա բերելու համար։ Հասկանում եք, պրոբլեմները այսինքն ոչ թե լուծում են տալիս, այլ իրենք իրենց հարցերն են լուծում։ Դրա համար պետք է հասկանալ, թե ինչ տվյալ պարագայում մենք էլ փորձել ենք, օրինակ երրորդ ուժը հրավիրել է հանդիպման նույն դուխով իմ քայլականներին, նույն ֆրակցիայի ղեկավարին Մակունցին, նույն հանձնաժողովի ղեկավարներին, այսինքն պրոֆեսիոնալ հանդիպումներ ունենալու համար, բայց նույնիսկ ոչ մեկ չի արձագանքել և ոչ մեկ չի դուխով եկել հանդիպման։ Հիմա ես նույնիսկ ասում եմ, Նիկոլ, արի վաղը հանդիպի հանրային ձևով, նույն տեսախցիկների տակ, և բացեբաց հանդիպում ունեցի մեզ հետ, մեր երկրի առաջ ծառացած խնդիրներ կան, լրջագույն, ամենակարևորը անվտանգության, ես չեմ ասում, թե տնտեսական, թե ինչ վիճակում են ռեգիոնները, դրա մասին չեմ խոսում, չեմ ասում գնա թանգացումներ, դրանք առանձին բան են, որ պրոֆեսիոնալ հանձնաժողովները պետք է խոսեն, բայց անվտանգության հետ կապված լուրջ հարցեր, քաղաքական ճգնաժամը, արի հանդիպի մեր քաղաքացական նախաձեռնությանը, ուզում ես տետատետ, ես և դու, հանդիպենք, խոսենք, ձեր ուզած տեղը, ձեր ուզած ժամին, ընտրեմ, կգա, եթե գա, հանդիպենք, դրա ռեզուլտատը ավելի բարձր կլինի և կտեսնենք, շնորհակալություն։